Որպես արդյունք 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների եւ դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Հայաստանի Եվրոպական խորհրդի եւ Ադրբեջանի ղեկավարների միջև կայացած հանդիպումների երկաթուղային հաղորդակցությունը վերագործարկելու վերաբերյալ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Աշխատանքները ուղղությամբ շարունակվում են եւ կա արդեն նաեւ պայմանավորվածություններ 2022 թվականին, թեև անշուշտ սրադրսեւորումները պարբերաբար տեսնում ենք նաեւ 2021 թվականին, կա ընդհանուր ընկալում այն մասին, որ բոլոր ապաշրջափակվող ենթակառուցվածքները, ճանապարհները, երկաթուղիները, բոլոր տրանսպորտային ենթակառուցվածքները պետք է գործեն այն երկրների ինքնիշխանության եւ օրենսդրության ներքո, որոնց տարածքով որ անցնում են, այսինքն գիտեք բոլորը հայտնի են այդ շահարկումները եւ նա տեսնում ենք, որ հաճախ դրանք անհիմն են։